Բարի լույս, զաւակս։ Գիտեմ վերջի իրադարձություններից, որ կատարվում են քո կյանքում, շփոթված ես դու։ Ինչու համար է ամեն ինչ բարդանում կամ ընկնում ես փորձությունների մեջ, դժվարանում է ամեն բան։ Չես լսել արդյոք Երեմիան ինչ էր ասել իր մարգարեության մեջ, 18 գլխի 4-րդ խոսքի մեջ, երբ որ ասում է. «Եւ այն անոթը, որ շինում էր կավից, ավերվեց բրուտի ձեռքում։ Նա դարձեալ մի ուրիշ անոթ շինեց, ինչպես որ հաճելի էր բրուտի աչքին»։ Բրուտը ես եմ, զաւակս, անոթը դու ես։ Եւ ես քո մեջ կոտրում եմ այն ամենը, ինչ իմ փառքից դուրս է մնում։ Ես քեզ կատարյալ եմ դարձնում։ Դարձնում եմ քեզ համբերատար, դարձնում եմ քեզ հոգեպես ավելի գեղեցիկ, բարի, կատարյալ ու սուրբ։ Իմ թագաւորության համար եմ ես քեզ պատրաստում։ Ուստի վստահիր բրուտին, վստահիր ինձ։ Ես քեզնից ինձ հաճելի անոթ եմ պատրաստում։ Շնորհակալ ենք քեզ, Տեր ջան, այն ամենի համար, ինչ դու անում ես մեր կյանքի մեջ։ Այո, Տեր ջան, մեր ծրագրերը երբեք չեն կարող լինել ավելի լավը, քան քոնը։ Դու միշտ ավելի լավ ծրագրեր ունես մեզ համար։ Ուրեմն թող քո կամքը լինի։ Հիսուսի անունով աղոթեցինք։ Ամեն։